Բարև ձեզ, սարգելի հեռուստատեսի տողներ, առաջին ալիքի եթերում լրացուցիչ ժամանակ երթական թողարկումն է, մենք կրկին զրուցելու ենք Հայաստանի ազգային հավաքականի խաղերի մասին, վերջին երկու խաղում մեր ընտրանին վաստակեց միայն մեկ միավոր, ոչ ոքի խաղացինք Իսլանդիայի հետ, պարտվեցինք Ռումինիային, ներկայացնեմ զրուցակիցներիս Հայաստանի ազգային հավաքականի նախկին ֆուտբոլիստ, լեգալ սպորտ ֆուտբոլային գործակալության գործադիր տնօրեն Կարեն Դոխոյան, բարև ձեզ պարոն Դոխոյան, և ուրարտու ֆուտբոլային ակումբի գործադիր տնօրեն Դավիթ Մարտիրոսյան, ողջույն Դավիթ։ Ողջույն։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Առաջարկում եմ մեր զրույցը բաժանենք երեք մասի. Իսլանդիայի դեմ խաղը, Ռումինիայի դեմ առաջին խաղակեսը և Ռումինիայի դեմ երկրորդ խաղակեսը։ Իսլանդիայի դեմ խաղում ձեր կարծիքը, պարոն Դոխոյան, ինչպես դասավորվեց խաղի մեկնարկը, հետո մենք գնդակ բաց թողեցինք, ընդհանուր, եթե բնութագրեք, ինչ տվեց այդ խաղը մեզ, կարող ենք ավելի ինձգտել, թե սա այն էր, ինչ այդ պահին կարող էինք ունենալ։ Ճիշտ ասած, բնականաբար կարող ենք մենք հաղթել և դրան էր գնում, բայց ցավոք սրտի այդ գոլը մենք ընդունեցինք, բայց ընդհանուր թիմը վատ տեսք չուներ ու ամբողջ 90 րոպե կարելի ասել տղաները պայքարում են և բաներ կար ստացում էր, բաներ կար չէ, բայց գոհացնում էր, որ կարողանում են իրանք արագ հակագրողների անցնեն և այդ հակագրողները շատ սուր էր, իսկ պաշտպանությունում հստակ պաշտպանվում են և ասենք այդ անատական սխալը, որ Կամոյի պարագայում եղավ, բերեց այդ գոլային պայի, բայց ընդհանուր լավ տեսք ունեն ու ներկուս վստահ է, որ մենք պետք է հաղթենք, բայց սա ֆուտբոլ է և ունենք ինչ որ ունենք։ Եթե նայում ենք վիճակագրությանը, գրեթե հավասար էին իրում գնդակին հավաքականները, հարվածներն էլ գրեթե նույնն էր, ընդամենը մեկ հարված ենք մենք կատարել դարպասին 12-ից, իսկ մրցակիցը երկու հարված դարպասին, կրկին 12-ից, երբ մենք գոլը խփեցինք, մարտավարության փոփոխություն նկատեցիք, արդյոք կապարոսը փորձեց ապահովագրել իրեն, փորձելով պահել 1-0 հաշիվը, այլ շատ ուժեր չնետեց առաջ, եթե նկատել եք, արջևի գծում, երբ 1-0 էր հաշիվը արդեն, 3-4 ֆուտբոլիստ էր առավելագույն գրոհում և մնացածը թիկունքում էին, արդյոք չարժեր Իսլանդիայի երերում պաշտպանությունը կոտրել և ևս մեկ գնդակ խփել, որովհետև Իսլանդիան լավ չէր պաշտպանում առնվազն։ Դե ես նշեցի, մերոնք պաշտպանվում են և սուր հակագրողներ էին անցկացնում, այդ մի քանի հակագրողներ եղան, որ կարող էին մեր ֆուտբոլիստները լավ արդյունքի հասնեն, բայց ցավոք սրտի չեղավ դա և այդ գոլը բնականաբար փոխեց արդեն նաև այն մարտավարությունը, որ մարիչը ընտրել էր խաղին, փոփոխությունների շնորհիվ փորձեց աշխուժացնել արջևում, որտեղ մեզ հաղթանակ էր պետք, բայց այդ հաղթանակը չեղավ։ Հիմա եկեք սենց ասեմ, իմ կարծիքով այն ինչ որ ինքը մտածել էր մարզիչը, պետք է աշխատեր, բայց այդ գոլը սա քարտերը փոխեց, հիմա այդ եթե չեմ սխալում մնացել էր 9-8 րոպե, փորձեց ինչ որ փոփոխություն իրանել, որ մենք հետ բերենք խաղը, կարամ ասեմ առավելություն ունենք, բայց այդ գոլը չեղավ։ Իսլանդիան փորձ ուներ ամեն դեպքում կամբեք կատարելու Ռումինիայի դեմ 0-2-ից հետո և կարծում եմ պատահական չէր, որ զարմանալի չէր կարելի ասել, որ Իսլանդիան հավասարեցրեց հաշիվը, որովհետև եթե դու ամբողջովին հետ ես քաշվում և հեշեշտը դնում ես հակագրողների վրա, մրցակիցներ ունենալու են հնարավորություն գրողների ու առավել ևս պայեր ստեղծելու դեպքում կարող է գոնե մեկը իրացնել, այդպես էլ եղավ։ Դե այս խաղ Իսլանդիայի դեմ այդ խաղը չէր, որ մերոնք տենց իրանք պաշտպանվում էին բարձր, ոչ շատ ցածր, և ասենք չես կարող ամտես Ռումինիայի առաջի խաղակեսը, ոնց էին մերոնք պաշտպանվում, և Իսլանդիայի դեմ, որովհետև ըստիս Իսլանդիայի մենք ավելի լավ էինք նայում Իսլանդիայի դեմ, բայց Իսլանդիանը օգտագործեց իր ուժեղ կողմերը, եթե նայում ենք իր ստանդարտները, իր եզրից փոխանցումները և այն, որ նաև մարզիչը նշել էր ասուլիսի ժամանակ ապարոսը, որ իրանք մինչև վերջ խաղում են, իրանք օգտագործեցին այդ, ցավոք սրտի մերոնք չկարողացան պահել այդ հաշիվը հաղթական և բնականաբար, որ պահ լիներ գոլ խփեն և 2-0 միանշանակ մեր օգնին է լինելու, մենք հաղթելու ենք, նորից է նշում սա ֆուտբոլը։ Դավիթ, եթե մի փոքր հետ ենք գնում, մեկնարկային կազմին ենք նայում, Տիգրան Բարսեղյանը գոնե չի տպավորում վերջին խաղերում, այն պայից սկսած, երբ Հենրիխ Մխիթարյանը կրկին վերադարձավ հավաքական դաթարից հետո, Բարսեղյան, Ադամյան, սրանք այն ֆուտբոլիստների անուններն են, որոնցից ամենաշատն էր դժգում այ ֆուտբոլային հասարակությունը,
Արդյոք պետք էր նրանց կրկին տեսնել մեկնարկային կազմում եւ նրանք այն ֆուտբոլիստներն են այս պահին, որ ամփոխայինների տեղ ունեն հավաքականում, թե կամ փոխայինողներ պարզապես կապարոսը փորձված տարբերակներ օգտագործում։ Դե ամփոխայիններ չեն լինում, բայց պետք է հաշվի առնել, որ այդ ֆուտբոլիստները, մասնավորապես Վարսեղյանի մասին ասեմ, հա, ինքը բավականին հաջող է անդրադարձել իր ակումբի կազմում, հա, վերջին խաղերում էլ գոլեր է խփում ու այդ արդյունավետությունը ինչ որտեղ երկրպագուներն ու մարկանց այնից ավելի մեծ ակնկալիքներ են, հա, ենթադրում, որ այդ մարտուց ավելին են մեծ ակնկալիքները։ Ճիշտ է, երկու խաղերում մեծ հաշվով Վարսեղյանը չտպավորեց։ Իսկ նախորդ 3 խաղում տպավորեց։ Նախորդ 3 խաղում ո՞ր նկատի ունեք։ Լիխտենշտայն, Հյուսային Մակեդոնիա, Գերմանիա։ Նու եթե հաշվենք առնում Լիխտենշտայնի խաղը, ես ընդհանրապես դա համարում դժբախտ պատահար, որովհետև մեր հավաքական այդ խաղը չի խաղացել։ Ուղղակի ամենից ստացվեց այնպես, ինչպես ստացվեց։ Իսկ ինչ վերաբերում է Իսլանդիա հավաքանի հետ հանդիպանը, օրինակ, չգիտեմ, նույն Սակիս Ադամյանը, հա, որին մենք անդադար օգտագործում ենք, հա, Խոանկական կապարոս անդադար օգտագործում, չգիտեմ, անձամբ ինձնից, ինքես ես նայած ավելի մեծ ակնկալիքներ ունեմ արչեվի գծում, բայց այդ տղայի խաղը մեր հավաքականում կարծես թե դեռ չի ստացվում։ Ինչպես է մի ֆուտբոլիստ խաղում Հոֆենհայմի կազմում, որը չի կարողանում տարական փոխանցում կատարել։ Շատ է լինում գնդակով, փորձում է անընդհատ ինչ որ տարբերակներ գտնել, նույնիսկ վերջին պահին, երբ չի ունենում այլ տարբերակ, անցումները չեն ստացվում, սխալ փոխանցում է կատարում։ Անընդհատ նույն պատկերն է Ադամյանի մոտ։ Սա խնդիր է, որը Ադամյանը չունի Հոֆենհայմում, բայց ունի հավաքականում։ Ես ինքս դժվարանում եմ հարցին պատասխանել, դե ֆուտբոլը ֆուտբոլում ոչ մեկ ապահովագրված չէ սխալ։ Բայց մեկ խաղի մասին չէ խոսքը, ախր անընդհատ մենք խոսում ենք, փորձում ենք ինքներս այսպես պաշտպանել գրոհող հայ ֆուտբոլային հասարակությունից Ադամյանին, բայց ինքներս էլ հասկանում ենք եւ երեկվա խաղը մասնավորապես ցույց տվեց, որ Ադամյանը կրկին նույն տեսակի ֆուտբոլ է խաղում։ Ինքը ոչինչ չի փոխում նրա խաղում։ Հարցին հարցով այս կամ պատասխանեմ, եթե Ադամյանը չլիներ, ես կազմում որը կար, ով պետք է խաղար նրա դիրքում։ Շատ տարբերակներ կարող են լինել ֆուտբոլիստներ, որոնք չեն հրավիրվել հավաք կան կարող է լինել։ Ադամյանի տարբերակը նույն Շաղոյան, նույն Բիչախչյան, չգիտեմ, տարբերակներ են, որոնք այս պահին եկան մտքից, բայց եթե ավելի խորը նայենք, կարող ենք գտնել նաև Էրիկ Վարդանյանի տարբերակը, որը երկրորդ խաղի երկրորդ խաղակեսում փոխանման մտավ եւ առնվազն վատ տպավորություն չթողեց։ Դե օրինակ Երևանից դրանով միգուցե պայմանավորված որ Սրակիս Ադամյանը երկրորդ խաղում, հա, արդեն չեր կատարում այն բարդակացությունները, որոնք անում էր առաջին խաղում։ Պարոն Դոխյան, որպես ֆուտբոլիստ ձեր կարծիքը։ Ես կարծիքին եմ, որտեվ միանշանակ Ադամյանին եւ Բարսեղանին վստահում է մարզիչը եւ այդ իրավունքը ինքը ունի, որովհետեւ իրանք ապացել են հենց առաջին իրանց ակումբներում։ Նաեւ հավաքականում Բարսեղանն իր խաղով իմ կարծիքով նորմալ է խաղում, ինքը այն ֆուտբոլիստն է, որ համարում է թիմի լիդերներից մեկը եւ դաշտում իր խաղով նա ապացուցում է դա։ Նույնիսկ այն պարագայում, երբ Մխիթարյանը խաղադաշտում է, դե հիմա դա մի քիչ դժվար է, որովհետեւ ես հասկանում եմ, բայց ի մրցակցություն պետքա լինի։ Նույնիսկ այդ պարագայում մրցակցություն պետքա լինի, ու Հենիխ Մխտայանը ինքը լավ հասկանում է դա։ Ես կողմ եմ, որ այդ մրցակցությունը լինի դաշտում, որ մի հոգի ցած լիդեր չլինի դաշտում, մի քանի հոգի լինեն, տենց ավելի հեշտ է, որովհետև կարող է մի օր մի հոգու խաղը չի ստացվում, մյուս ֆուտբոլիստը իր հետևից տանի թիմը, դա նորմալ է ըստիս։ Եվ տենց է իմ կարծիքով տենց պետք է լինի։ Իսկ Ադամյանի խաղին ըստեղ ինքը բարձր որակի ֆուտբոլիստ է։ Դուք պատահականություն չի կարող լինել, 3 մարտիչ փոխվեց Հոֆենհայմում եւ 3-ն էլ վստահում են Ադամյանին, պահում են թիմում։ Բայց եկեք հասկանանք, հավաքականն ու ակումբը տարբեր բան է եւ կարևոր ինքը մեր ցանկություն ունի, ինքը շատ է ուզում լավ խաղա, թե ինչ պատճառով չի լինում, որ ինքը փոխանցում չի կարտախ, դա միանշանակ տենց չի, ինքը ուրիշ լավ հատկություններ ուղղակի շտապում է, ցանկությունը մեծը չի ստացվում, բայց միանշանակ մենք իրանից ավելին ենք սպասում եւ որքան, պարոն Դոխյան, դե ինչքան որ մարզիչը, որովհետև մենք ներսում չենք, բայց բնականաբար մարզումներում էլ մարզիչը եւ մնացած օգնականները տեսնում են ինքը ինչ վիճակում է եւ մենակ հո մարզումների ժամանակ չէ իր խաղերն էլ են նայում եւ իրանք հետեւություն են անում, եթե ինքը թույլ լինի տվյալ պահին, մենք այսօր ունենք արշավի գծում խաղացողներ, միանշանակ որ կարող են փոխարինել, ամեն ինչը իրանից է գալի։ Այսինքն մենք դեռ հույս ունենք, որ Ադամյանը կարող է ադապտացվել, այսինքն ադապտացման փուլում է, ճիշտ եմ հասկանում, տարիներ շարունակ։ Չի ասի, չի ասի, բայց ամենայն դեպս ինձ կարևորը, որ ես տեսնում եմ ցանկություն ունի եւ ոչ միայն ինքը ցանկություն ունի խաղալու, ցանկություն ունի նվիրվելու հավաքականին, օգտակար լինեն, իսկ արդեն թող մարզիչները որոշեն դա տվյալ խաղին, ով ա ուժեղ եւ ով պետքա մեկնարկային կազմում դուրս գա։
Չէ՞ որ մարզիստները վերլուծում են ամեն ինչը։ Եվ եկեք Իսլանդիայի խաղի ժամանակ ես ասելիցը որ նայեցի այդ խաղային որ հաշ տվեցին հենց Ադամյանին ու Բարսեղանի համար որ ասին իրանք վատ խաղացին դու գոյեք խաղ մաշը պատասխանես ոչ։ Բայց ախր ակնհայտ է որ նրանք վատ են խաղացել։ Համեմատաբար մյուս խաղացողների Տերտերյանի, Կամոյի, նույն Մխիթարյանի իրենք վատ են խաղացել, բայց մարզիչը նրանց պահում է։ Իրանք արդյունքով այն հնարավորությունները, որ իրանք ունեն, միանշանակ ավելի ցածր խաղացին, բայց ես այս պարագայը մարզիչի կողմից եմ, որովհետև ինքը մեծ հասարակության այն շերտը, որ լսում այդ ամենը, ինքը իր խաղացողներին չվատաբանեց, այլ ընդհակառակը ասաց ոչ, իրանք լավ են խաղացել։ Դա հանդերձանի խնդիր է եւ ինքը կարա առանձին մոտիկանա խաղացողին ասի, որն է քո սխալը, ես քեզ այն դժու եմ, բայց չի հանում այդ հանդերձանի խնդիրը ոնց որ հասարակությանը։ Մնալով թեմայի շուրջ, Դավիթ, կներես, մնալով թեմայի շուրջ, ինչի համար է ասուլիսը։ Եթե մարդիչը հարցին, որը տալիս է լրագրողը, պատասխանում է ստաբիլ, ստանդարտ, լավ խաղաց, ես գոհ եմ նրա խաղից։ Եթե նա լավ չի խաղաց, այդ դեպքում ինչի է լրագրողը հարց տալիս, եթե գիտի պատասխանը հարցի։ Դա ճիշտ է, ասկես։ Դա ազանգ է, որ հանրությանը հետաքրքրում է, հա, թե ես ֆուտբոլիստի ինչու է այսպես, բայց դա այսպես նայեք, մարդիչը նաև իր ֆուտբոլիստին ոկեյշն չելու, երբ որ ֆուտբոլիստի համար խոսելու խնդիր ունի։ Այսինքն ինքը չի կարող, հա, հասարակավ ասել, գիտեք, ինքը այո շատ վատն է, հիմա գնալու եմ հանդերձարան եւ ինքը լավականում չի լինելու։ Խոսքը տենց այդպես վատաբանելու մասին չէ, ուղղակի կարելի է կոնկրետ պատասխանել հարցին, այո, այսօր Սարգիսը լավ չխաղացի ընդ։ Որ դիրքի մասին, որ խաղային որ ուղղակի մասին ենք խոսում։ Հարցակման գծի, չէ՞։ Հարցակման ենթահարցակողական դիրքի մասին։ Մենք մարտիկ են խաղադաշտում, ովքան շատ են սխալում, ճիշտ է, որովհետեւ փորձում են սուր խաղալ։ Այո։ Մենք ասում ենք պաշտպանում, նույն պաշտպանել են սխալներ գործում, ուղղակի քանի որ նրանք ավելի ակնառու են, մենք այսօր այսպես ակտիվ քննարկում ենք նրանց։ Այո, ակնկալիքները մեծ են, այո, հավաքականից են ակնկալիքները մեծ, բայց ինչ որ մի վերցնելու կենտրոնանալ ինչ որ մեկի վրա, ես կարծում եմ, որ դա այդպես սխալ է, որովհետեւ եթե պարտվել ենք ամբողջ թիմով, եթե հաղթում ենք, հաղթում ենք բոլորով։ Ես հիմա օրինակ Իսլանդիայի հավաքանի հետ խաղամ, եթե օրինակ Ադամյանի մի դրվագը գոլով ավարտվեր, գուցե մենք ասենք ինչ ֆանտաստիկ հարցակվող մենք ունենք։ Բայց մեկ բանը հաստատ է այն, որ Սարգիս Ադամյանը առայժմ հավաքականում չի ցույց տալիս այն, ինչ որ մենք ակնկալում ենք, որովհետև այն կարգավիճակը, որ նա ունի, հա, ֆուտբոլիստ, որ խաղում է Բունդեսլիգայում, ֆուտբոլիստ, որ Հոֆենհայմում է խաղում, հա, մենք մտածում ենք նույնը նաև Հենրիխից, հա, ասենք հավաքականը պարտվում է, բոլորը մեղադրում են Հենրիխին, ասում են անգամ կոմենտները, որ կարդում ես, ասում են, տեսեք, առանց Հենրիխ հաղթում ենք, Հենրիխը եկավ հաղթեց, դա աբսուրդ է, ցուննը քննադատում Հենրիխ Մխիթարյանը, որ դա շատ մեծ հոգեբանական ճնշումը նաև խաղացողի վրա, որտեղ նա գիտի, որ իրենց մեծ սպասում են հավաքականում։ Հիմա տեսեք Իսլանդիայի խաղին, երբ որ Հենրիխի սուր պասը, երբ որ Ադամյանը գոլ խփեր, ինչ էր կատարվել իր այդ, ոգևորվելու էր, կարողա եւ իրան չփոխարինեն եւ ինքը ավելի շատ ոգևորված խաղար։ Մենք պետք է նաեւ հասկանանք, թե իրան ներսում ինչա կատարում, արդյոք ինքը գալիս է։ Մենք պետք է հասկանանք դա, պարոն Դոխոյան։ Բնականաբար այդ մենք ուզենայինք հասկանանք, այդ հարցերի պատասխանը ստանանք, որտեղ ասենք ֆուտբոլիստը մենք նշում ենք, հա, որ մտնորդը լավն է, բայց արդյոք ինքը գալիս է հավաքական, ինքը իրան լավ ազգում այդ մտնոլորտում, այդ հարցերի պատասխաններա, որը որ չգիտեմ, կարող է Իրանից մենք ակնկալենք։ MLS-ի Կոլամբուս գրյուի արձակվող Լուկաս Սելարայանը գալիս է եւ տպավորություն է, որ միանգամից հարմարվում է հավաքականին, փոխում է մարտսամակ օվկիանոսից այս կողմ եւ տպավորություն է, որ արագ ադապտացվում է, դառնում է նաեւ գոլային փոխանցման հեղինակ։ Չեմ համեմատում ակումները, բայց ամեն դեպքում նոր ֆուտբոլիստ է եկել ու միանգամից հարմարվում է այստեղ։ Եթե փորձում ենք ակումները չհամատենք, եկեք սա ֆուտբոլիստի հոգեբանությունն է։ Ֆուտբոլիստը, եթե ֆուտբոլիստը մի քանի տարի շարունակ չի կարողանում հարմարվել հավաքականի մտնոլորտին, արժե նրան կանչել հավաքական։ Այդ մարզի որոշումն է։ Բերեք թողենք մարզիչին։ Դուք նշում եք, պետք է հոգեբանությունը փորձենք հասկանալ ֆուտբոլիստին։ Մարզը միշտ նշում է ու ասում է՝ մի խառնվեք իմ գործին։ Մի քանի անգամ մասուլիսին հստակ ասել այդ պատասխանը ու ես գիտեմ ինքը շատ ճիշտ դիրքորոշում է, ճիշտ անում։ Ես եմ պատասխանատու, ես եմ որոշում, որովհետև հաղթեցի, ես ուժեղ եմ, ես տարվեցի, ինձ եմ փնովել։ Ինքը էլ հասկանում է այդ պատասխանությունը իր վրա եւ ինքն է որոշում կայացնում իր շտաբը։ Բերեք թողենք թող իրանք իրանց ներքին խոհանոցում հասկանան իրա։ Եթե մի փոքր առաջ ընկնելով նշեմ, ապա Բարսեղյանի փոփոխությունը Ռումինիայի դեմ խաղում, կարծում եմ, ապացույցներ, որ Կապարոսը ընդունեց իր սխալը Բարսեղյանին Ռումինիայի դեմ խաղում մեկնարկային կազմում դուրս բերելուն, քանի որ 5-րդ խաղն էր, Բարսեղյանը
դաշտում չէր, բացակայում էր։ Եթե այսպես քայլ առ քայլ գանք Ռումինիայի հետ խաղին, ինչ էր կատարվում առաջին խաղ կեսը։ Անցանք Ռումինիայի խաղին, հա։ Եկեք մղձավանջ էր։ Ես սենց եմ հասկանում, որ մարզիչը ինքը ընտրել էր այդ կազմը ըստ իս ու բնականաբար հասկանում էր, որ առաջի րոպեից Ռումինիան հարձակվելու է ամեն ձևով, որտեվ ասուլիսի ժամանակ ինքն էլ հարց տվեցին Ռումինիայի հավաքականին բնութագրեք, ինչ որակներ ունեն, ով լավ խաղացողը։ Նա ասեց, Ռումինիա հավաքականը այն թիմն է, որը որ հստակ գիտի ինքը դաշտում ինչա ուզում անել։ Իսկ այդ խաղային ասուլիսին կապարոսը ներողություն նշեց, որ Հայաստանը, Հյուսային Մակեդոնիան եւ Ռումինիան գրեթե հավասարազոր հավաքականներ են։ Հավասարազոր հավաքականների միջև խաղի այսպիսի տարբերություն կարող է լինել մեկ խաղակեսի ընթացքում։ Մենք էլ չհամատենք էլի հիմա էլ Իսլանդիան Ռումինիան, որովհետև Ռումինիան նախ Չէ, Իսլանդիան դնում ենք մի կողմ, Ռումինիայի հետ առաջին խաղակես Հայաստան Ռումինիա։ Սա այն պատկերն էր, որը կա հավաքականում հիմա, որտեվ երկրորդ խաղակեսում կարծում եմ տեսանք այլ պատկեր ամբողջովին։ Ու եկեք սենց ասենք, նայեք մարզիչը եւ խաղացողներն են հասկանում, որ դժվար է լինելու։ Պետքա դիմադրեն, որովհետև դուրսն են խաղում ռումինացի ֆուտբոլիստները, ոգևորված են լինելու իրենց երկրպագուներով ու հասկանում են, որ եթե խաղը հաղթում են, իրանք դուրս են գալի երկրորդ տեղով։ Այս շատ կարևոր է, շատ կարևոր է, մոտիվացիան շատ մեծ է, մեր խաղացողների մոտ էլ է մոտիվացիան մեծ, բայց խաղը ցույց տվեց, որ իրանք ավելի ագրեսիվ էին, ավելի շատ էին ուզում հաղթեն ու մերոնք չկարողացան դիմադրել առաջի խաղակեսի մասին ախոսքը, չկարողացան, փորձեցին մինչև 20-րդ, եթե չեմ ասում 21-րդ, 20-րդ րոպեն մոտավորապես, հա, գոլը մենք ընդունեցինք, նես տպավորություն է, որ մեր ֆուտբոլիստները չգիտեն դաշտում ինչ պետք է անեն, այտենց մի 5 րոպե չգիտեն, 2-3 րոպե, եթե չեմ, իրանք չգիտեն ինչ անեն, հետո մի քիչ ուշքի եկան, որտեվ ոնց որ չեն ցանկանում ու չեն սպասում, որ առաջինը գոլ պետք է իրանք ընդունեն։ Դե եթե Ռումինիան մեծ ուժերով նետվել էր առաջ, որանք պետք է առաջ խաղակեսը 0-0 խաղան։ Եթե ստացի մի հատ գոլ փախնենք, խփենք, բայց ով պետք է փախներ այդ կազմով, ես մոտավորապես Իստանդիայի հետ Երևանյան խաղի սցենարը։ Դրա համար ենթադրում եմ, որ մարշ այդ կազմը ընտրել է, որ իրանք դիմադրեն առաջ խաղակեսը 0-0, դա իմ կարծիքն է։ Երկրորդ խաղակեսում բնականաբար պետք է փոփոխություններ լինել, որովհետև մենք պարտվում ենք, մեզ պետք է խաղի փոխել։ Այդ փոփոխությունները եղան, մի քիչ աշխուժություն եղավ, բայց ցավոք ստի չբերեց մեր ուզածին։ Հետո մի բան ավելացնեմ, օրինակ ես համամիտ եմ այդ կապարոսի մտքի հետ մեր խմբում, որ ինձ թվում է մեր խմբը երևի թե ընտրական ցիկլի ամենահետաքրքիր խմբերից մեկն է, որովհետև իսկապես ինչ ամեն մի կառանձնատկություն հաշվի առնենք, թե Իսլանդիան, թե Հյուսեին Մակեդոնիան, թե Հայաստանը, թե Ռումինիան, մեծ հաշվով հավայո հավասարազոր թիմեր են։ Ու այստեղ գիտեք, ուղղակի մեր հավաքականի վերջին հաղթանակներն են ստիպել, որ տեսեք, մենք ջղենացած ենք, ասում ենք, ինչի՞ չհաղթեցինք, հա, բայց իրոք հավասարազոր են ու այն շարժառիթները, որ ունենք մենք, ուներ նաև Իսլանդիան, ունի նաև Ռումինիան, ունի նաև Համաձայն եմ, հավասարազոր ենք, հավասարազոր հավաքականների միջև խաղակեսում հնարավոր է նման պատկեր։ Նկատյունեք, որ կտրուկ փոխանակը փոխվեց խաղի ոճը։ Ոչ մի գործողություն բացի առաջին կամ երկրորդ րոպեին Տիգրան Բարսեղյանի հարվածից շեղ։ Ուղղակի Ռումինիան էր լավ դիմակայում, մենք ինչ ենք անտեսում իրանց։ Հավասարազոր հավաքականների դեպքում ես դա եմ նշում, հնարավոր է նման պատկեր լինի։ Դե խաղ ցույց տվեց, որ հնարավոր է։ Բայց ինչու ոչ, ինչու ոչ։ Եկեք մենք ինչ չէ դնանք։ Որովհետեւ մենք երկուսս էլ ձգտում էինք 3 միավորի, հասկանում ենք, որ 3 միավոր է դրված խաղասեղանին։ Դուք ինքներդ նշեցիք, որ Ռումինիան ավելի շատ էր ցանկանում։ Իսկ Հակին Կապարոսը շատ հաճախ նշում է, որ մեր թիմային մտնոլորտով ենք մենք հաղթում, մեր թիմային ուժով ենք մենք բոլորից ուժեղ։ Այս պարագայում դա չաշխատեց, այսինքն Ռումինիայի ցանկությունն ավելի մեծ էր ու նրանք հասան արդյունքի, ճիշտ եմ հասկանում։ Այո, այս պարագայում այո, որտեղ իրաց ցանկությունը ավելի շատ էր, չեմ կարող ասեմ, որ մերոնք ցանկություն չունեն, չէ, նվիրված խաղում էին ու միանշանակ պայքարում էին, բայց նախ պայքարներն էին ռումինացիք տանում, շատ արագ էին կողնորոշում, արագ էին խաղում, չեն թողում մերոնք ասած գլուխները բարձրացնեին, արագ փագում են, գիտեն, որ մեր խաղականը սիրում է հակագրող խաղ եւ այդ հակագրողները իրանք կասեցնում էին շատ լավ, իրանք շատ լավ պատրաստվել են։ Ես չեմ կարծում, որ մերոնք չէին սպասում են դրան, ես վստահ եմ, որ վերլուծել են եւ նայել են, բայց ինչ-ինչ պատճառներով չէր ստացվում այդ ամեն ինչը, որ մերոնք իրականացնեին։ Երեկվա դրությամբ խաղը չէր սկսել, իրանք հավասարազոր էին,
համաստեղծող թիմը, բայց խաղը ցույց տվեց խաղի առաջի խաղակեսը, որ Ռումինիան առաջի խաղակեսում ունի հարավելություն 70-20-ի դեմ, եթե չեմ սխալվում։ Եւ փաստացի 73-27։ Փաստացի դուս եկավ, որ խաղը սկսեց, պատկերը ուրիշ եղավ եւ չի կարելի ասել ոնց են իրանք հավասարազոր։ Հիմա երկրորդ խաղակեսը կարա ուրիշ տեսք լրիվ ունենա։ Ունեցավ մասամբ, հա։ Դավիթ, ինչ ակնկալիքներ մենք ունենք հաջորդ երկու խաղից։ Ընդհանրապես, չգիտեմ համաձայն ես թե ոչ, ես օրինակ չեմ սիրում հաշվարկ կատարել երրորդ տուրից հետո, մենք բոլորս հաշվում էինք, նաև ես ինչ որ չափով հաշվում էի, թե ինչը մեզ ծերընտու կլինի։ Հիմա այս պահին կարծում եմ մենք շատ քիչ հնարավորություններ ունենք երկրորդ հորիզոնականը գրավելու Ռումինիայի, Իսլանդիայի ու Լիխտենշտայնի դեմ խաղերում դժվար թե միավորներ կօգնի Իսլանդիայի հետ տանը, քո կարծիքը որ արդյունքը մեզ գոհացուցիչ կլինի այս պահին։ Կկրկնեմ այն միտքը, որը Խոակին Կապրոս ասաց խաղից հետո, եթե մաթեմատիկա ուրեն, հա, հնարավորություն կա պայքարելու, պետք է պայքարել։ Այո, հասկանալի է, այնտեղ Մակեդոնիա, Գերմանիա, հա, Գերմանիան խմբի առաջատարն է եւալն, բայց ամեն դեպքում եթե հնարավորություն կա, ինչու՞ չպայքարել, ինչու՞ չկռվել մինչև վերջ։ Եթե այո, բոլորը ասում են, հա, դե Գերմանիան տեսականներ հնարավոր, այո, գուցե եւ, բայց եթե նույն Հուսեին Մակեդոնիան կարողացավ այնպես անել, որ, չգիտեմ, Գերմանիա հետ համիավորներ վաստակեն ու Ռումինիան միջև վերջ 81-րդ դրոպիան միայն գնդակ բաստողեցին, պետք է կռվել, պետք է պայքարել ու սովորաբար մեր հավաքականի խաղերը վերլուծելուց, հա, երբ նայում ենք, օրինակ նույն մենք ինչ երբ հաղթեցինք Դանիայի խոշոր հաշվով, երբ որ պարտվեցինք Մալտային, հա, դրանից առաջ։ Նու գուցե եւ այս ձախողումները, հա, լրացուցիչ շարժարի տան, հա, այսպես ասած թասիբի կցեն տղաներին ու այս երկու խաղում կարողանան ցույց տալ այն խաղը, որը նրանց ակնկալում է։ Լուկաս Սելարայանի որակների մասին ինչ կարող ես ասել։ Ես կարծում եմ, որ այն, որ երբ խոսում ենք նույն Ադամյանի հետ կապված, որ դուք ասում եք, որ ադապտացվելու խնդիր ունի, ես կարծում եմ, որ ֆուտբոլիստը ադապտացվելու, այո, նրա որակն է երևաս, նրա այդ ստանդարտների խաղարկումը, չգիտեմ, նրա պասերը, հա, նա գոլային փոխանցման հեղինակ էլ դարձավ, բայց ես կարծում եմ, որ սա այն չի, որ ինքը ինչ ցույցատվել։ Հա, մենք էլի որպես երկրպագուններ, հա, ոգևորվել ենք, հա, տեսակ ինչ արեց պաստվեց, բայց ոչ, այդ ֆուտբոլիստը իմ կարծիքով ադապտացվելու խնդիր ունի, որովհետև եթե հիշում եք Իսլանդիայի հանդիպման մեկնարկը, խոտանը փոխանցումների ամենաշատը հենց նրա կողմից էր, ինքը ամենաշատ ինքն էր կորցնում գնդակ իր փոխանցումներով երկու խաղում էլ օգտագործել Լուկասին աչ եզում, երբ դա նրա դիրքը չէ։ Ճիշտ որոշում ես։ Նրան տարբեր դիրքերում օգտագործեց, երկրորդ խաղում ընդհանրապես կենտրոնական հարձակվողի դիրքում էլ էր խաղում ինքը։ Փոխվում էին, անընդհատ փոփոխվում էր, իսկ ինքը ակումբում նույնիսկ կենտրոնական կիսապաշտպանի դիրքում էլ է խաղում, այսինքն ինքը բազմապրոֆիլ ֆուտբոլիստ է։ Իրա որակները երևաց ու ես կարծում եմ, որ դեռ նրա մասին հավաքականում ելույթների մասին խոսալը շատ շուտ է, որովհետև քանի օր ընդամենը երևի թե մեկ շաբաթ ան հավաքականի տրամադրության տակ կա լեզվական խնդիր, այս ոնց հասկացա, մնամենակ իսպաներն են խոսում, կա, չգիտեմ, հազարը մի հարց, բայց այո, ունի որակներ ու հուսանք նա կզարգացնի ու կլինի ու օգուտ կտա հավաքականին, այսպես ասեմ։ Մակեդոնիայի դեմ խաղում 4 գոլ ուստ ենք ունենալու։ Հարոյան, Ոսկանյան, Սպերցյան, Ադամյան։ Ովքեր են փոխանելու նրանց պաշտպանության կենտրոնի մասին է գլխավոր հարցը։ Ես այս հարցին ցենս պատասխանեմ, նախ մենք պետք է մարշական շտաբը, նաև տղաները կարողանան հոկեբանական ճնշումը, որ հիմա իրանց վրա կա, որտեվ բոլորս հասկանում ենք, էլ իրանք կարողանան հետ կան, հետ բերեն իրանց։ Իրանք են լավ հասկանում եւ մարզիչներն են լավ հասկանում։ Ամենակարևոր խնդիրը ըստիս դա է, որ մորանան ամեն ինչի մասին, կենտրոնան երկու խաղին։ Եվ ես վստահ եմ, որ դենց է լինելու է։ Իսկ ինչը վերաբերում է 4 խաղացողներին, միանշանակ վատ է, բայց շատ անիմաստ դրվակներում էին դեղին քարտեր ստանում, երբ մրցակցի սեփական դարպասն էր շարժում, հարանը խախտում էր կանոնները։ Լարվածությունը եւ տղաները, որ հասկանում են, թե ինչ մեծ պատասխանատվությունը, շտապում են, ճիշտ սխալ որոշումներ են կայացնում, հիմնականում այդ սխալ որոշումների շնորհիվ եղավ այդ դեղին քարտերը։ Նաեւ հասկանում են, որ պետքա մենք արագ փոխենք խաղի ելքը, դա էլ ազդում է շտապողականությունը, որը բերում է դեղին քարտերին։ Իսկ գանք ձեր հարցին, ես կարծում եմ, որ այսօր կարելի է փոխարինել, մի քիչ պաշտպանությունում է դժվար։ Հարոյանին դժվար է այս պահին փոխարինել։ Հարոյանն ու Տարունով Ոսկանյան չեն խաղալու։ Չեմ կարող ասել, թե ով պատրաստ կլինի, դե պետք է մենք տեսնենք, թե նոյեմբերին ով ինչ վիճակում է լինել, դա էլ է շատ կարևոր։ Հիմնականը իմ կարծիքով կենտրոնական պաշտպանների խնդիրն է լինելու։ Իրականում սա նաև շատ լավ հնարավորություն է մյուսների համար։ Ճիշտ է, չէ՞, ասում են չկա չարի, կարանց բարիքի, տեսեք, վերջին 3 խաղերում
օրինակ ինձ շատ դուր եկավ աջ պաշտպան Դավիթ Տերտերյանի խաղը։ Երբ նա սկսեց խաղալ, երբ որ Հովանես Ամբարձումյանը վնասված ստացավ։ Լիխտենշտեինի հետ խաղում նա հա փոխանցում կատարեց 11 մետրով, մասնակցեցում քեզ վերջերի խաղում։ Հաճելի գլուխ կոտրուկ է լինելու կապարոսի համար։ Հիմա տեսեք, թողեմ ֆուտբոլիստները որոնք հրավիրում են հավաքականը, ասես նրանց համար է ապացուցելու հնարավորությունը։ Նույն Հովանես Ամբարձումյանը մենք ունենք, որը կենտրոնական պաշտպանի դիրքում էլ խաղալու փորձ ունի, չգիտեմ, այնտեղ Կալիզիր ունենք, նույն Մկոյանը, որը հսկայական փորձ ունի, այսինքն այն ֆուտբոլիստները, ովքեր չեն խաղալու, հեսա իրանց հնարավորությունն է պետք է օգտագործեն։ Շնորհակալ եմ, պարոնակ, հաճելի զրույցի համար։ Հուսանք, որ եթե նույնիսկ չհաջողվի երկրորդ հորիզոնականը գրավել, մենք պատվով կավարտենք մունդիալի ընտրական փուլը եւ կպատրաստենք արդեն Եվրո 2024-ի ընտրական փուլին։ Ես ուզում եմ իմ այդ ջերմ խոսքերը եւ նաեւ ոգեավորեմ մեր տղաներին, մեր մարզիչներին, որտեղ դա իրանց շատ պետք է, մենք պետք է բոլորս իրանց կողքին լինենք, որտեղ սա մեր հավաքականն է։ Մի օր կլինի պարտություն, մի օր կլինի հաղթանակ, բայց իրանք մեր հավաքականի խաղացողներն են, իրանք մեր դրոշն են ներկայացնում։ Հենց որ մենք ձեզ հետ ենք եւ հուսով ենք, որ դուք երկու խաղում հաղթելու եք եւ անկախ նրանից կհաղթեք թե չէ, բայց դուք մերն եք։ Մենք միշտ ձեզ հետ ենք, տղերք ջան, մոտավորապես այսպես։ Շնորհակալ եմ։ Թերևս այսքան արգելի հեռուստադիտողներ, շաբաթվա լրացուցիչ ժամանակ երթական թողարկումը, կհանդիպենք մյուս շաբաթ։